Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Ինստագրամում, Կոնտակտում, ֆեյսբուքյան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ցուցակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту для каждого человека. Отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме, если не можете приходить. Работаю онлайн с помощью видеозвонка. Каждую субботу и воскресенье у меня прямые эфиры, где я отвечаю на ваши вопросы. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Здоровье, наличие негатива, финансы. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать на русском. Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը, անձնական, գործնական, ֆինանսական, առողջական, կա ձեր վրա արդյոք նեգատիվ թե ոչ։ Ես նման իմ ուղիղ եթերները շատ յուրահատուկ են, ես նման հարցերի նույնպես պատասխանում եմ։ Ինչպես գիտեք, դուք էլ ակտիվ եղեք ձեր լայքերով, ձեր սրտիկներով, ձեր մեկնաբանություններով, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Գոհար, 35 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, բայց մի վախեցեք, անպայման կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ։ Լիլիթ, 21 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 21 տարեկան, առողջական։ Սիրելի Լիլիթ, կա առողջական խնդիր, կա նաև լավացում, կա նաև ապաքինում, կատարեք բժիշկների ցուցումը, դուք կլավանաք, դուք կապաքինվեք։ Գևորգ, 46 տարեկան, ֆինանս։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար, Գևորգի համար։ Գևորգ, ֆինանսներ։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Գևորգ։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը փակում է ոչ միայն ձեր ֆինանսական հաջողությունները, նաև հաջողությունները ձեր անձնական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գևորգ, և ֆինանսներ կլինի, և հաջողություն կլինի։ Դավիթ, 25 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, հատկապես սիրելի Դավիթ, ընդհանրապես ճիշտ է, կա խնդիրներ, բայց խելացի եղեք։ Սկզբից ցույց է տալիս, որ դուք պետք է ֆինանսական հաջողություն ունենաք, ֆինանսական հիմքեր ունենաք և որոշակի ժամանակ հետո ձեր և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Հետևեք ավելի լավացել եք ձեր ֆինանսականը և դուք հնարավորություն կունենաք անձնական ոլորտում նույնիսկ լինել երջանիկ։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Սիրելի Աննա, կա լավացում, կա ապաքինում, մի վախեցեք, դուք կապաքինվեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գայանե, 51 տարեկան, անձնական։ Գայանե, 51 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե։ Ձեր անձնականը ամբողջովին գլխի վրա տարած է, սիրելի Գայանե, մի վախեցեք, բայց ցույց է տալիս, որ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, սիրելի Գայանե։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գայանե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հնարավորություն է, ճիշտ է, կա խնդիր, կա պրոբլեմ, բայց դուք այդ խնդրից, պրոբլեմից, սիրելի Գայանե, հաջողությամբ դուրս եք գալիս։ Ալբերտ, 28 տարեկան, անձնական։ Ալբերտ, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալբերտի համար։ Սիրելի Ալբերտ, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Այս անեծքը ձեր անձնականը փակում է, սիրելի Ալբերտ։ Քնարիկ, 41 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քնարիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Քնարիկ, ձեր առողջական ոլորտի հետ կապված, կա խնդիրներ, կա դժվարություններ։ Սիրելի Քնարիկ, ձեր առողջական խնդիրը դա սովորական խնդիր չէ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը բերել է նման առողջական խնդրի առաջ է կանգնեցրել։ Նման իրավիճակում բժիշկները չեն կարողանում օգնել, բացի բժիշկներից պետք է դիմեք էքստրասենսի, սիրելի Քնարիկ, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի արդյունավետ բուժում։ Հիվանդը ձեր բիոէներգետիկ դաշտն է, ձեր վրա մագիա կա, ձեր վրա կախարդանք կա, որը ձեզանից խլում է ձեր կենսական էներգետիկան և ձեզ կանգնեցրել է նման խնդրի առաջ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Մարինե, 43 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե, 43 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, հա ֆինանսական ոլորտի հետ կապված, հա անձնական ոլորտի հետ կապված, ոնց որ դուք ձեզ կորցրած լինեք, բայց մի վախեցեք, սկսվելու է հաղթական ժամանակահատվածը, դուք և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ունենալու եք հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տարոն, 58 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տարոնի համար։ Տարոն, 58 տարեկան, անձնական։ Սիրելի Տարոն, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն և մոտ ժամանակահատվածում, ինչ երազանք որ ունեք, սիրելի, տարոն ձեր երազանքը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վալյա, 52 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վալյայի համար։ Վալյա, 52 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Վալյա, և ֆինանսական ոլորտի հետ կապված, և գործնական ոլորտի հետ կապված, և անձնական ոլորտի հետ կապված, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, խնդիրները, պրոբլեմները թողնում եք, ձեր դեմ բացվում է հաջողության, հնարավորության ժամանակահատված։ Շնորհակալ եմ։ Մարինե, 44 տարեկան, անձնական։ Մարինե, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Սիրելի Մարինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական երջանկություն, ձեր վրա գիր կա, որը փակում է ձեր անձնականը։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հակոբ, 39 տարեկան, դատի պատասխանը ոնց կլինի։ Հակոբ, 39 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Հակոբ, բայց դուք այդ դատական իրավիճակից դուրս եք գալու հաղթանակով, լինելու է դրական, լինելու է ի օգուտ ձեզ, սիրելի Հակոբ։ Մհեր, 18 տարեկան, ֆինանսական։ Մհեր, 18 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Մհեր, ցույց է տալիս, որ մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք ուժեղ վախեր ունեք, սիրելի Մհեր, որ ձեր ֆինանսականը չի լինի, ձեր գործնականը չի լինի, շատ դեպքերում դուք ձեր վախերով ամեն ինչ փակում եք, մի վախեցեք, որովհետև ցույց է տալիս, որ դուք ձեր վախերով ամեն ինչ փակում եք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր այս վախերը ձեր վրայից մաքրեք, ձեզ էլ դրեք պաշտպանություն, սիրելի Մհեր, և ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Ներքին վախեր ունեք, որը ամեն ինչ քանդում է։ Չեք կարողանում այդ վախերը հաղթահարել։ Հնարավոր է նաև հոգեբանական խնդիրներ ունեք դուք, սիրելի Բարև ձեզ, բարև ձեզ։ Փոքր անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Արտյոմ, 33 տարեկան, անձնական։ Արտյոմ, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Սիրելի Արտյոմ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Արջո, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Լևոն, 35 տարեկան, առողջական։ Լևոն, 35 տարեկան, առողջական։ Սիրելի Լևոն, կա առողջական խնդիրներ, մի վախեցեք, մի հիասթափվեք, անպայման կատարեք բժիշկների ցուցումը եւ կլինի լավացում, կլինի ապաքինում։ Մարիամ, 34 տարեկան, տան հարցը կլուծվի, թե ոչ։ Մարիամ, 34 տարեկան, տան հարցը կլուծվի, թե ոչ։ Սիրելի Մարիամ, ձեր վրա կա թուղթուգիր, որը ամեն ինչ քանդում է, քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, որ տան հարցը կլուծվի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է, որ ձեր տան հարցը լուծվի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Անահիտ, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Անահիտ, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լայքերի, սրտիկների համար շատ-շատ շնորհակալ եմ։ Անպայման գրեք ձեր հարցը, գրում եք անունը, անունները գրում եք ու հարցը չեք գրում։ 1000 անգամ անունը գրում եք, ձեր հարցը չեք գրում։ Սևակ Մարիետա, անձնական։ Սևակ Մարիետա, անձնական։ Սիրելի Սևակ, սիրելի Մարիետա, ձեր անձնականի վրա թուղթուգիր կա, որը փակում է ձեր անձնականը, որպեսզի լինի անձնական, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Ձեր վրա թուղթուգիր կա, որը ամեն ինչ քանդում է, սիրելի Սևակ, սիրելի Մարիետա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Մարինե, 34 տարեկան, ընտանեկան։ Մարինե, 34 տարեկան, ընտանեկան։ Կա խնդիրներ, կա բարդություններ, սիրելի Մարիետա։ Սիրելի Մարիետա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր և անձնականն է փակված, և ընտանեկան բարդություններ և խնդիրներ կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն։ Սեդա, Գևորգ, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդայի և Գևորգի համար։ Սեդա, Գևորգ, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Սեդա, սիրելի Գևորգ, ոնց որ ձեր անձնականը քանդված լինի, բայց դա ժամանակավոր է, սիրելի Սեդա, սիրելի Գևորգ, դուք կկարողանաք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Նարինե, 35 տարեկան, անձնական։ Նարինե, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Նարինե, կա խնդիրներ, կա դժվարություններ և անձնական, և ֆինանսական ոլորտում, բայց մի վախեցեք, և անձնական, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Մի վախեցեք, ձեր դեմ հնարավորություններն ու ճանապարհները բացվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը և հարցը։ Սոնա, 36 տարեկան, աշխատանք, ֆինանսեր։ Սոնա, 36 տարեկան, ֆինանսական։ Կա դժվարություններ, սիրելի Սոնա, ֆինանսական ոլորտում կա խնդիրներ, բայց մի վախեցեք, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց կա նաև ելք, կա նաև հնարավորություն։ Դուք այդ ելքը, այդ հնարավորությունը կտեսնեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հրաշ Լիլիա, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հրաչի և Լիլիայի համար։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների համար։ Հրաչ Լիլիա, անձնական։ Կա դժվարություններ, սիրելի Հրաչ, սիրելի Լիլիա, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանքներ որ ունեք, ձեր երազանքները կատարվելու է, ձեր անձնական ոլորտում կա խնդիր, բայց նաև կա հաղթանակ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Կարինե, 60 տարեկան, ձեր ժառանգության գումարը կստանաք, թե ոչ։ Կարինե, 60 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, սիրելի Կարինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը չի թույլ տալիս, որ դուք կարողանաք ձեր ժառանգությունից օգտվեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր վրայից այս նեգատիվը մաքրեք, ձեր վրա դրեք պաշտպանություն, նոր այդ ժամանակ ժառանգության գործի հետ կապված դուք կունենաք հաղթանակներ։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, որ ձեզի բաժին կհասնի այդ ժառանգությունից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Ոնց որ քնած լինի ձեր անձնականը, սիրելի Սվետա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սվետա, և կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Լիլիթ Ասադուր, անձնական, Լիլիթ Ասադուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը, Լիլիթ Ասադուր, կա խնդիրներ, սիրելի Լիլիթ, սիրելի Ասադուր, կա բարդություններ, կա դժվարություններ, բայց դուք կկարողանաք այդ բարդություններից, այդ դժվարություններից հաղթանակով դուրս գալ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք կկարողանաք հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Անչափահասներին չեմ նայում։ Ալինա Արգամ, անձնական, Ալինա Արգամ, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալինայի ու Արգամի համար։ Սիրելի Ալինա, սիրելի Արգամ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, երջանկություն է ցույց տալիս, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա Արտաշ, Աննա Արտաշ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի ու Արտաշի համար։ Կա խնդիրներ ֆինանսական ոլորտում, կա խնդիրներ, կա խնդիրներ, սիրելիներս, սիրելի Աննա, սիրելի Արտաշ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ քանդելու է, հենց հիմա էլ դուք քանդված վիճակի վրա եք։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում հաջողություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Ամեն ինչ քանդված էր, սիրելի Աննա, սիրելի Արտաշ։ Գայանե 61 տարեկան։ Գայանե 61 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Սիրելի Գայանե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ ընտանիքի, եւ անձնական, եւ ֆինանսական լինելու է հաջողություն, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաջողությամբ դուրս եք գալիս։ Լուսինե 36 տարեկան անձնական։ Լուսինե 36 տարեկան անձնական։ Շնորհակալ եմ նվերների ու լայքերի համար, շատ, շատ շնորհակալ եմ։ Լուսինե 36 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լուսինե, կա խնդիրներ ձեր անձնականի հետ կապված, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ճիշտ է, դժվարություններ կա, բայց նաև ճանապարհներ կա։ Խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ հասնում է հաջողության ժամանակահատված։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր մեկնաբանությունների։ Նաիրա 52 տարեկան, թուղթուգիր կամ անեծք կա, թե ոչ։ Նաիրա 52 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Թուղթուգիր անեծք կա, թե ոչ։ Նաիրա 52 տարեկան։ Ընդհանրապես կա անեծք, սիրելի Նաիրա, կա տոհմական անեծքը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, եւ կլինի երջանկություն, եւ կլինի առողջություն։ Խնդիրներ կան եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում, նաեւ առողջական ոլորտում։ Հասմիկ, 29 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկին։ Հասմիկ, 29 տարեկան, կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, ոնց որ ձեր երազանքները, նպատակները փակված են, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք դուրս եք գալիս, դուք ազատվում եք այդ խնդիրներից, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողություն, հաջողություն եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Արփի Արմեն, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփիի եւ Արմանի համար։ Արմեն, Արփի Արմեն։ Կա խնդիրներ, սիրելի Արփի, սիրելի Արմեն, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Կա ուժեղ պրոբլեմներ, հատկապես ձեր անձնական ոլորտում, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, սիրելի Արփի, նեղությունն ու դժվարությունը թողնում եք, ձեր դեմ բացվում է հաջողության, երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Էդիտա, 48 տարեկան, անձնական։ Էդիտա, 48 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիտայի համար։ Սիրելի Էդիտա, եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում ունենալու ես հաջողություն։ Եթե խնդիր է, կա, պրոբլեմ է, կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մագդա, 20 Մագդա, 29 տարեկան, անձնական։ Մագդա, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մագդայի համար։ Մագդա, 25 տարեկան, անձնական։ Մագդա, 25 տարեկան, անձնական։ Սիրելի Մագդա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, եւ կլինի անձնական, եւ կլինի երջանկություն։ Ձեր վրա թուղթ ու գիր կա, որը կապում է, փակում է ձեր անձնականը։ Գեղեցիկ, 36 տարեկան, անձնական։ Գեղեցիկ, 36 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղեցիկի համար։ Սիրելի Գեղեցիկ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների ու նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մելինա, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինայի համար։ Մելինա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Մելինա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Ձեր վրա մագիա կա, ձեր անձնականը փակված է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Անժելա, 32 տարեկան, երկուշաբթի օրը գործնական քննությունը կտա, կանցնեք թե ոչ։ Այո, սիրելի Անժելա, դուք ձեր գործնական քննությանը կհաղթեք, կանցնեք, սիրելի Անժելա։ Դրական կլինի ձեր քննության արդյունքները։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ասեք, լսում եմ։ Անպայման, անպայման, իհարկե, աչքաբուսանք պետք է անես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսացանկի միջոցով։ Սոֆիա, 69 տարեկան, անձնական։ Սիրելի Սոֆիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է լինի անձնական։ Կա առողջական խնդիրներ, սիրելի Սոֆիա, անհապաղ դիմեք էքստրասենսի, մաքրման գործողություն կատարեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա, 26 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 26 տարեկան։ Կա բարդություններ, կա խնդիրներ, սիրելի Աննա, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Սիրելի Աննա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն։ Գոհար, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 36 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, բայց մի վախեցեք, ձեր և անձնական ոլորտում և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գոհար, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Անձնական հաջողություններ ցույց տալիս, սիրելի Գոհար։ Խնդիրն ու պրոբլեմը թողնում ես անցյալում։ Գոհար, 19 տարեկան, անձնական։ Գոհար, 19 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, անձնական ոլորտում։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, սիրելի Գոհար, բայց մի վախեցեք։ Ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Մարինե, 50 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Նարինե, Նարինե, 50 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Սիրելի Նարինե, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիր, բայց այդ խնդրից դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ ճանապարհներ է բացվում, ձեր դեմ հնարավորություններ է բացվում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Կարեն, 20 տարեկան, անձնական։ Կարեն, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Կարեն, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի երջանկություն, նոր կլինի հաջողություն, նոր և ֆինանսականն է փակված, և անձնականն է փակված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սյուզաննա, 46 տարեկան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Սեդա, 72 տարեկան, անձնական։ Սիրելի Սեդա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, ձեր գործնականը փակված է, սիրելի Սեդա, կա նաև առողջական խնդիրներ, անհապաղ դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի ֆինանսական հաջողություն, որպեսզի լինի առողջություն։ Կա առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, մաքրվեք, որովհետև բարդություններ է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մանե, 23 տարեկան։ Ինչ է սպասվում անձնական ոլորտում։ Մանե, 23 տարեկան։ Սիրելի Մանե, ձեր վրա կա նեգատիվ, հնարավոր է ձեր սիրած տղայի վրա նույնպես, որը բերելու է խնդիրներ, բերելու է պրոբլեմներ։ Սիրելի Մանե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից և ձեր սիրած տղայի վրայից մաքրեք, որպեսզի լինի երջանկություն, քանի կա այս նեգատիվը, ոչ մի լավ բան չեմ տեսնում, սիրելի Մանե։ Մանան, 22 տարեկան, անձնական։ Մանան, 22 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանանին։ Կա խնդիրներ, սիրելի Մանան, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Արմեն 28 տարեկան։ Արմեն 28 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Արմեն, կա խնդիրներ, սիրելի Արմեն, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արմեն, և անձնական կլինի, և գործնական կլինի։ Այս թուղթուգիրը ամեն ինչ փակվում է, սիրելի Արմեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Աննա, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա տոհմական անեծք կա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Աննա, և կլինի անձնական։ Սիրելի Աննա, դուք ունեք առողջական խնդիր, հորմոնալ ֆոնի հետ կապված։ Անհապաղ դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գոհար, 57 տարեկան։ Գոհար, 57 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 57 տարեկան։ Սիրելի Գոհար, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Գոհար, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Էլեն, 20 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլենի համար։ Էլեն, 20 տարեկան։ Կա խնդիրներ ձեր անձնականի հետ կապված, սիրելի Էլեն, և ֆինանսական, և անձնականի հետ կապված, բայց մի վախեցեք, դա ժամանակավոր է, դուք և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ունենալու եք հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Վարսեր, 42 տարեկան, անձնական։ Վարսեր, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Վարսեր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի վարսեր, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Քրիստինե, 45 տարեկան, անձնական։ Քրիստինե, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի ուրախություն։ Ձեր անձնականը ամբողջովին փակված էր, սիրելի Քրիստինե։ Ձեր վրա կախարդանք կար, որը ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ստեփան, 24 տարեկան, անձնական։ Ստեփան, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Ստեփան, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Ստեփան, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություններ ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Կարինե, 34 տարեկան, ինչ է սպասվում։ Կարինե, 34 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Կարինե, հաջողություն է սպասվում ձեր կյանքի բոլոր ոլորտներում, և անձնական, և գործնական, և ֆինանսական խնդիրներ կան, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ, շատ շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Գևորգ, 34 տարեկան։ Գևորգ, 34 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ամեն ինչ փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Գևորգ, նոր կլինի հաջողություն։ Գևորգի վրա շատ ուժեղ մագիա կա, շատ ուժեղ կախարդանք կա, ամեն ինչ փակված է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սինա, 47 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սինայի համար։ Սինա, 47 տարեկան։ Սիրելի Սինա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, փակված է և անձնականը, փակված է և գործնականը, կա նաև առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, Այո, սիրելի Սոնա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից։ Շատ ուժեղ, շատ ուժեղ իրավիճակ է, բարդ իրավիճակ է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Ռուզաննա, 47 տարեկան։ Ռուզաննա, 47 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Այո, դուք կարող եք ինձ դիմել, ես մաքրման գործողություններ եմ անում, պաշտպանություններ եմ դնում։ Այո, կարող ենք ինձ դիմել։ Ռուզաննա, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Սիրելի Ռուզաննա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, հաջողություն հատկապես ֆինանսական ոլորտում։ Եթե ֆինանսական խնդիր է կա, դուք այդ խնդրից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սիրելի Մարինե, դուք հղի եք, ես իրավունք չունիմ հղի բիոէներգետիկ դաշտի մեջ մտնել։ Մերի 52 տարեկան, Մերի 52 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի 52 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Մերի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ։ Նույնիսկ եթե դուք ճանապարհի հետ կապված էլ խնդիրներ, պրոբլեմներ ունեք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նարինե 22 տարեկան, ինչ է սպասվում։ Նարինե 22 տարեկան, ինչ է սպասվում։ Հաջողություն է սպասվում, սիրելի Նարինե, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում հաջողություն է սպասվում։ Շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Ժաննա, 20 տարեկան, առողջական և անձնական։ Ժաննա, 20 տարեկան, առողջական և անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ժաննայի համար։ Սիրելի Ժաննա, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն։ Եթե նույնիսկ առողջական խնդիր է կա, դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք։ Հատկապես կատարեք բժիշկների ցուցումը, սիրելի Ժաննա, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Լիանա Արման։ Կգրի Արմանը, թե ոչ։ Լիանա Արման։ Կգրի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լիանա Արման։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա, սիրելի Արման։ Չէ, չեմ տեսնում, որ կգրի, փակված է էմոցիոնալ դաշտը, մարդը չի ցանկանում հարաբերությունները շարունակել, չի գրի։ Ձեր և Լիանայի և Արմանի վրա կա մագիա, որը փակում է միության ճանապարհը, որպեսզի լինի շփում, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի հարաբերությունները շարունակվի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է գրի, նոր հնարավոր է լինի շարունակություն։ Սուրիկ 38 տարեկան։